Հետևյալ տրամաբանությամբ ընտրություններ Հարց ունեմ պարոն վարչապետին։ Քվեարկում ենք, Հաստատեցին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Աջափնյակին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Այլը, քուրիկ ջան։ Պարոն Փաշինյան, կներեք, հարց ունեմ վարչապետ, հա։ Սպասեք, զրուցում ա, վերջացնի։ Ես էլ եմ զրուցելու։ Երբ որ վերջացնի որ։ Մի հատ ճանապարհ կտաք։ Հա։ Պարոն Փաշինյան, չեն թողնում ձեզ մոտենանք, պարոն Փաշինյան։ Կարելի է մոտենալ։ Սպասեք, սպասեք, մոտենաք, հերթով մարդիկ են։ Պարոն Փաշինյան, չեն թույլ տալիս մոտենալ, կարելի է, չէ՞։ Հա, մի Սպասեք, րոպե։ սպասեք, ժողովուրդ։ Եղբայր, բա քարտեզ, քարտեզ նվիրեմ։ Քարտեզ վերցրի։ Ես կմոտենամ։ Զգուշ եք, զգուշ եք։ Եկեք, եկեք անցեք։ Կարելի է արդեն մոտենալ։ Մի հարց ունեմ, էլի, ես այս թաղամասի բնակիչ եմ, մի հարց ունեմ։ Հա, ահա։ Երեխեք ջան, եկեք։ Բայց որ խնդրեմ մի մեկը հետ։ Տեղ տվեք, թող անցնի էլի երեխան։ Հա։ Այ, թողնում եք մյուսներն անցնեն, ինձ չեք Դուրս են թողնում։ գալիս։ Հա։ Լավ, այդտեղ եք, արեք։ Սպասեք, սպասեք, էլի ասեցիք, իմ կողմից մոտենում են հերթով։ Ասում եք հերթով ոնց մոտեն։ Կարելի է։ Չէ, ես Հայաստանի քաղաքացի եմ, ես Աջափնյակ վարչական շրջանում եմ ապրում, բայց սովորական կենցաղային հարցով չեմ մոտեցել, էլի, պարոն Փաշինյան։ Ես ուզում եմ, որպես Հայաստանի քաղաքացի հասկանամ, ինչքան եք դեռևս պատրաստվում խաբել հայ ժողովրդին։ 2018-ին խաբելով եկաք, թե բոլոր հանցա... Այո, ես ազգային ժողովրդավարական բևեռից եմ, քվեաթերթիկ 8, հայ ժողովրդին խորհուրդ եմ տալիս անպայման ընտրել քվեաթերթիկ 8-ը։ Հիմա 2018-ին դուք եկաք խաբելով, հետո Արցախը հանձնեցիք, պարոն Փաշինյան։ Իսկ Արցախյան շարժումը հայ ժողովուրդը շարունակելու է, որովհետև իմ եղբայրը զոհվել է, որ ես շարժումը շարունակեմ։ Լսեցիք, Նիկոլ։ Լսեցիք, իմ անունը Հերմինե է։ Մի խանգարեք։ Անգամ թռի ծառ ասի։ Դուք Նիկոլ Փաշինյանը չեք, ես Նիկոլին եմ իմ հարցը տալիս, հուսամ կպատասխանի։ Հայ ժողովուրդը Արցախյան շարժումը շարունակելու է։ Դուք չեք կարող հայ ժողովրդի անունից խոսել և փակել Արցախյան շարժումը, որովհետև Հայաստանը չի ձևավորվել 91 թվականին։ Հայաստանը ունի առաջին հանրապետություն, որի իրավահաջորդն ենք մենք ճանաչվել։ Դուք խաբելով գալիս եք ժողովրդին։ Հիմա ասում եք Սյունիքի հարց չկա։ Դուք 2021-ին էլ ասում էիք Հադրութն ու Շուշին ենք բերելու, բայց խաբելով եկաք։ Հիմա նույնը Սյունիքի դեպքում եք անելու։ Ժողովուրդը ինչ պիտի որոշի։ Բայց դուք իրավունք չունեք, դուք իրավունք չունեք ժողովրդի անունից Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, որովհետև Ադրբեջանը Հայաստանի անբաժանելի մասն է, 1920 թվականի Ազգերի լիգայի կողմից միջազգայինորեն ճանաչված սահմաններով։ Հա, ժողովուրդը կորոշի, որ դուք այլևս չեք լինելու վարչապետ, որովհետև Ալիևի ու Էրդողանի թելադրանքները կատարելով դուք չեք կարող մնալ վարչապետ։ Հա, հա, դուք վաղուց պիտի հեռանայիք։ Արցախը հանձնելուց հետո պետք է հեռանայիք։ Դուք պիտի հեռանաք։ Այո։ Հա, ես հանգիստ եմ։ Դու մի որոշի ես ինչ անեմ։ Հա։ Ինչպես։ Հա, Նիկոլը չի ընտրվելու վարչապետ։ Հա, հա։ Շատ հանգստացեք մի հատ, հանգստացեք, հանգստացեք մի հատ։ Դուք գնացեք արդեն ձեր ճանապարհով։ Գնա ճանապարհով։ Գնա կուրքիդ հետևի։ Լսի, գնաց տեղից արդեն։ Զոմբի։ Դուք եք գնացեք, որ իրանք է գնան։ Մայրիկ ջան, դուք ինչ եք ընդհանրապես համարում։ Դուք ով եք, դուք ով եք, դուք ով եք։ Ծնող թֆուր տվող ով ա բա։ Մենք էլ ենք այս թաղից։ Ես այս թաղի բնակիչ եմ։ Հա։ Բա ինչ հասնում ես ով եմ, ասում եմ ով եմ։ Պահեք, ես չեմ վախենում։ Հա, հիմա հարցում եմ, ես որպես թաղի բնակիչ հարցում եմ։ Ու եթե հա, դե բա կարելի է հայոյել։ Ինչ պիտի ասեք, ինչ պիտի ասեք։ Լավ Ինչ Հարգելի ոստիկաններ, լավ է հիշեցիք, որ դուք էստեղ եք։ Լավ է։ Հա, առանց Արցախ կապրեք, բա չեք ապրի։ Վաղը մյուս օրը թուրքերին կբերեն, կլցնեն Սյունիք, այդ ժամանակ նոր կխոսեք։ Հա։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, Աջափնյակ վարչական շրջանում ենք։ Ես որպես այս վարչական շրջանի բնակիչ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մոտեցա Նիկոլ Փաշինյանին, հավանաբար ճանաչեց, որովհետև ի սկզբանե նշեց, որ դուք որպես լրագրող եք հարց տալիս, թե ինչ։ Ես նշեցի, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ այս թաղամասի բնակիչ։ Մնացածը դուք ինքներդ տեսաք, Նիկոլ Փաշինյանը պարզապես փախավ, չպատասխանելով որևէ հարցի, նշելով, թե դուք Սասնա ծռերից եք։ Այո, ես Սասնա ծռերից եմ, որին հենց դու, Նիկոլ Փաշինյան, տարել ու բանտարկել ես, որովհետև քո վախը միայն Սասնա ծռերից է։ Հայ ժողովուրդը Ալիևի ու Էրդողանի կամակատարին չի հանդուրժելու եւ այո, հայ ժողովուրդը հունիսի 7-ին մերժելու է դավաճան Նիկոլին։ Սիրելի հայրեն... Քվեաթերթիկ համար 8։ Քվեաթերթիկ համար 8, այո։